Բարև ախպերս։ Քեզ նման է։ Բայց ես բրեկետ չունեմ։ Հայ, դի սամար կհանեմ, դի արխային։ Մի քանի հատ մասկ ասեմ, բայց կպաշ չի։ Ասպաշ ջնջեմ։ Արվայ լղոս վես։ Հելը փորը ցուս տուտերամ նման, հա։ Ոնց նման չի։ Ոայ, օրոս սա։ Բաթամն է բանա, տես, հիմա մեջտեղը անցք կա։ Բաս հեսա կբացեմ այդ անցքը։ Հո, բարի ինչ ես անում։